Երեք օր ու գիշեր է այս տարի լինելու Digitech-ի հոբելյանական 20-րդ ամենամեծ միջոցառումը։ Ցուցահանդեսի 5G գործընկեր Team Telecom Armenia-ն առանց անակնկալների չի թողելու մարդկանց։ Հոբելյանական Digitech-ին թիմի տաղավարի այցելուներին սպասում են բազմաթիվ առաջարկներ։ Team Telecom Armenia-ն միջոցառմանը ներկայացնում է իր հերթական նորարարությունները՝ բաժանորդների սպասարկումն արագացնող հայալեզու AI օգնականը, Team TV-ի նոր ձևաչափը, Cosmo Box-ը և Cloud Gaming հնարավորությունը, որոնք տարբեր սարքավորումներն, այդ թվում հեռուստացույցները, դարձնում են խաղային։ Չէիր կարող գիտակցել, որ այսօր կհասնի այս մեծ մասշտաբներին։ Արտերկրից ընկերություններ են մասնակցում, մենք ենք մասնակցում և մեր ընկերությունը և մյուսները միշտ փորձում են նորարարական լուծումները հենց ցույց տալ Digitech-ին և մտնել նորարարական լուծումներով ոլորտ։ Թիմը տարվա ամենատեխնոլոգիական միջոցառմանը ներկայանում է ընկերությունների խմբով։ Տաղավարում են Team Systems, Team Solutions, Team Pay, By AM ընկերություններն ու Team Telecom Armenia-ն։ Այս տարի գրեթե 3 անգամ Digitech-ը մեծ է, սա Հայաստանում տեղի ունեցող ամենամեծ միջոցառումն է և այս մեծ միջոցառման ամբողջ ցանցը և ինտերնետը ապահովում է Team Telecom-ը, ինչի համար ևս շնորհակալ ենք Team Telecom-ին։ Մենք ունենք հյուրեր ամբողջ աշխարհից, 24 ժամային բոլոր գոտիներից, Սան Ֆրանցիսկոյից մինչև Տոկիո, Սիդնեյ, Փարիզ ու սենց մոտենում է դեպի Երևան։ Meridian Expo կենտրոնում այսօրվանից մինչև հոկտեմբերի 12-ը այցելուները կծանոթանան զարգացող աշխարհի տեխնոլոգիական նորույթներին, ինչպես նաև կստանան հատուկ առաջարկներ։ Զարուհի Սահակյան, Նորայր Շարբաթյան և Նորայր Հակոբյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։